Տարիներ առաջ կառավարությունը հավանության էր արժանացրել հրացկության զարգացման վերաբերյալ հայեցակարգը համաձայն որի անցած տարվանից սկսեցին անցկացնել տարբեր միջոցառումներ։ Որոշում կայացվեց անցկացնել հրացկության մրցաշար պետական կառույցների աշխատակիցների մասնակցությամբ։ Այս տարի ևս արդեն անցկացվում այդ մրցումները, այսօր տեղի ունենում միջոցառմանը մասնակցելու համար Շիրակի մարզի հավաքական թիմի ընտրական մրցույթը, մասնակցում են 27 աշխատակիցներ մարզպետարանների, կան տարբեր պաշտոններ զբաղեցնող վարչության պետեր, բաժնի պետեր։ Շատ հետաքրքիր է, նախ որպես նախաձեռնություն շատ գովելի է, իրոք հնարավորություն է առօրյա աշխատանքային այդ աշխատանքներից կդրվելու, մի քիչ ավելի այլ աշխատանքով զբաղվելու։ Նախորդ տարի Շիրակի մարզպետարանի թիմը լավագույն արդյունքն է ցույց տվել մարզպետարանների հաշվարկում։ Մրցաշարում զբաղեցրել է 10-րդ տեղը, մրցումներին մասնակցել է շուրջ 40 թիմ։ Մրցումներին թույլատրվում է մասնակցել բոլոր պետական կառույցների աշխատակիցներին, բացառությամբ ազգային անվտանգության ծառայության, ոստիկանության արտակարգ իրավիճակների նախարարության ու պաշտպանության նախարարության աշխատակիցների։ Ես գնում եմ, որ շատ կարևոր է առավել եւս, որ ցանկացած հայ տղամարդ, առավել եւս տղամարդ, դեմ չեմ նաեւ կանայք, պետք է կրակելու արվեստին, հրաձգության արվեստին տիրապետել։ Անկեղծացած, այստեղ կարևոր նշանակություն ունի եւ հասակը, եւ ձերքերի երկարությունը, բայց այնուամենայնիվ հրաձգության մեջ ենթադրում եմ մասնագետները գուցե շատ ավելի լավ կհավաստեն դա, պետք է աչքի ուժեղ տեսողություն և բազմի ամրություն։ Ժամանակին է և տեղն է, որպեսի բոլորը տիրապետեն զենքին, զգան այդ զենքի նաև սառնությունը, դիպուկ կրակեն և նաև մրցույթներում հաղթողջանշեն։ Ընտրական փուլի արդյունքներով կձևավորվի Շիրակի մարզի հավաքական թիմը՝ 3 տղամարդ և 3 կին։ Հանրապետական ստուգատեսը տեղի կունենա Երևանում փետրվարի 22-ից 23-ը։ Հապետ Հարությունյան, այսօր։